Անդրադառնանք այն հարցին, ինչպես է փոխվել աղքատության մակարդակը։ Այս իշխանությունները եկան 2018 թվականին, խոստացան կրկնակի անգամ նվազեցնել աղքատության մակարդակը, վերացնել ծայրահեղ աղքատությունը, վերացնել կոռուպցիան, բարձր տնտեսական աճ, գիտեք, պոպուլիստական բազմաթիվ խոստումներ։ Ինչ ունենք փաստացի։ Մենք ունենք 2018 թվականից հետո աղքատության մակարդակի ոչ թե կրկնակի նվազում, այլ աճ։ Ծայրահեղ աղքատությունը չի վերացել, աճել է, հատկապես գյուղական բնակավայրերում։ Մեր բնակչության 40%-ը կազմող սոցիալապես անապահով խավերի ոչ թե մի չնչին գոնե ավելացել կամ լավացել է, այլ ուղիղ հակառակը, այս կամ այն չափով վատացել է։ Փաստացի մենք արձանագրում ենք, որ այս իշխանությունը, բերելով անվտանգային անչափելի խնդիրներ, Արցախը հանձնելով եւ դրանից բացի նաեւ մեր հավաքական արժանապատվությանն ու արժեքներին էական վնաս հասցնելուց զատ, նաեւ խորացրել է մեր երկրում առանց այն էլ ծանր սոցիալական խնդիրները։